Միջգերատեսչական հանձնաժողովի նիստը սկսվեց 1 րոպե լռությամբ։ Հնագետներն ու նիստի մասնակիցները հարգեցին ապրիլյան պատերազմում նահատակված հայրենիաց պաշտպանների հիշատակը։ Էկոնոմիկայի փոխնախարար Սերգեյ Շահվերդյանի խոսքով դժվար էր որոշում կայացնելը եւ հանձնաժողովի նիստի ավանդական օրը պահպանելը, բայց դիրքապահները իրենք հուշեցին որոշումը։ Օրերս նոր դիրքեր փորող զինվորները վարչություն են ուղարկել հերթական հնագիտական գտածոն։ Այս ծիսական անոթի ուղարկումը այստեղ դրդեց մեզ, որ իրավ ճիշտը այն է, որ մենք մեր սովորական ծրագրերը շարունակենք, որովհետև դա նաև դրսևորում է հայության դեպի լավը գնալու մշտական ձգտումը։ Սահմանում կանգնած զինվորներին, հնագետների խոսքով նաև Արցախի մշակութային ժառանգությունը ուսումնասիրելու հնարավորություն տվողներին բոլոր ելույթ ունեցողները իրենց խոնարհումը բերեցին։ Ադրբեջանական նկարտումների դեմ հնագետներն են անցած տարի պայքար մղել։ Ազոխի արշավախմբի ղեկավարն այսօր ավելի շատ խոսեց անցած տարիների իրենց աշխատանքի վերաբերյալ գրքի հրատարակության աշխատանքների մասին։ Այն պիտի լույս տեսներ սեպտեմբեր-դեկտեմբեր ամիսներին, սակայն շվեյցարական տպագրատանը սխալ էին թույլ տվել, իսկ ադրբեջանական դեսպանատունն էլ բողոքարկել էր Ազոխի մասին գրքի հրատարակումը։ Թույլ էին տվել իրենք մի փոքր, այսպես ասած, ազատություն իրենց, գրելով, որ այդ հուշարձանը գտնվում է Լեռնային Ղարաբաղում, որը իրենից ներկայացնում է կիսա անկախ միավոր Ադրբեջանի հանրապետությունում։ Այդ ձևակերպումը ընդունելի չէր ոչ հայկական կողմից պարզան, ոչ էլ Ադրբեջանի կողմից։ Խնդիրները շնորհիվ միջազգային արշավախմբի անդամների եւ հայ դիվանագետների ջանքերի հարթվել են։ 15 հոդվածներից կազմված ժողովածուն այս տարի լույս է տեսնելու։ Միջազգային տեսանկյունից չճանաչված տարածքներում մշակութային ժառանգության ուսումնասիրության խնդիրներին անդրադարձավ նաև Տիգրանակերտի արշավախմբի ղեկավար Համլետ Պետրոսյանը, նշելով, որ Արցախում թե իշխանությունը, թե գործող արշավախմբերը հետևում են միջազգային օրենսդրությանը, բայց այսօր այն օրն է ասելու, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ընդունած հռչակագիրը ըստ էության նկատի չի ունենում այնպիսի իրավիճակներ, երբ կան քաղաքականապես չճանաչված տարածքներ եւ այդ հուշարձանները բացարձակապես նրանց չեն հետաքրքրում։ Ես կարծում եմ, որ ապագայում եւ նաեւ հիմա մեր ամենահիմնական խնդիրներից մեկը պիտի լինի այն, որ միջազգային փաստաթղթերը մի ամբողջ ժողովրդի, մի ամբողջ տարածաշրջան զրկում են մշակույթի իրավունքից։ 2015 թվականին Ազոխի Քարանձավից ու Տիգրանակերտից բացի պեղումներ են իրականացվել նաև Հայկաջուրի դամբարանադաշտում։ Պեղվել է 1 դամբարան, որը մեր թվարկությունից առաջ 9-ից 8-րդ դարերի մշակութային շերտին է պատկանում։ Եթե այս 3 աշխատանքները ֆինանսավորվել են պետական բյուջեից, ապա Ալ-Լճերի շրջանում կատարված ուսումնասիրությունները շարունակությունն են եղել Երևանի պետական համալսարանի Սյունիքի արշավախմբի կատարած աշխատանքների։ Այսօր հանձնաժողովի նիստին ներկայացվեց նաև հնագիտական ուսումնասիրություններն Արցախում 2011-2012 թվականներին ժողովածուն, որը ներկայացնում է Կերենի դամբարանադաշտում, Տիգրանակերտում, Կարկառում կատարված շարունակական պեղումների այդ տարիների արդյունքները, Դատիվանքի դարպասում, Հոռեկավանքում, Ջուխտակվանքում, Տողի Մելիքական ապարանքում կատարված եւ արդեն իսկ ավարտված պեղումների, ինչպես նաեւ Սուրբ Սարի Բեկ սրբավայրի բարեկարգման ընթացքում եւ Կաշենի հանքավայրի տարածքում կատարված պեղումները։ Լուսինա Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, օր։